ՆԱՏՕ-ն քննարկում է դաշինքի օդային տարածքը խախտող ռուսական ինքնաթիռների և անօդաչու թռչող սարքերի դեմ ավելի խիստ գործողություններ ձեռնարկելու հարցը, հաղորդում է The Times-ը։ Վերջին շաբաթներին միջադեպեր են գրանցվել Լեհաստանում, Ռումինիայում, Էստոնիայում և այլ երկրներում։ Բալթյան տարածաշրջանում արդեն տեղակայվել են հակաօդային պաշտպանության ֆրեգատ և հետախուզական համակարգեր։ Լատվիայի նախագահ Էդգարս Ռինկևիչիսը առաջարկել է օդային պարեկության առաքելությունը վերածել լիարժեք հակաօդային պաշտպանության գործողության։ Սա ենթադրում է լրացուցիչ հակաօդային պաշտպանության համակարգերի տեղակայում և ուժի կիրառման շեմի իջեցում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կոչ է արել դաշնակիցներին խոցել խախտում կատարող ինքնաթիռները, իսկ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռուտեն աջակցել է այս դիրքորոշմանը։ Այնուամենայնիվ, դաշինքի որոշ անդամներ վախենում են չափազանց սրացումից, հատկապես մտահոգություն է առաջացրել սեպտեմբերի 10-ի միջադեպը, երբ մոտ 20 ռուսական անօդաչու թռչող սարքեր ներխուժեցին Լեհաստան և ուղևորվում էին դեպի Լասկ ավիաբազա, որտեղ ամերիկյան F-35-երն են տեղակայված։